Հարգելի թոշակառուներ, այսօր ուզում եմ հենց ձեզ հետ զրուցել։ Ուզում եմ իմանալ ձեր արձագանքն այն հայտարարության մասին, որ չպետք է ձեր թոշակն ավելանա, քանի որ դուք չգիտեք ինչպես այն ծախսել։ Եվ երկրորդ, 75-ն ինչ տարիք է, 65-ն ինչ տարիք է, 92-ն ինչ տարիք է, 120-ն ինչ տարիք է։ Ներվերից վրա եք ազդում, մնացեք, աշխատեք, բիզնես դրեք, հարկ տվեք ինձ։ Հո դուք ձեր իհարկեր չեք։ Եվ ենթատեքստը, քանի որ ես հետնախորշից պատահական աթոռին հայտնված, տարիներով չլողացած, հոգով, մտքով և մարմնով կեղտի մեջ կորած, ամբարով վհուկի ապորինի պահվող գույքս, ներեցեք ամուսինս, իմ բախտից զարմացած, փող եմ տեսել ճակտիցս կախ, միլիոնատեր եմ իմ կամքից անկախ, ճոխ եմ ապրում հիմա ես և ծաղրում եմ ծաղրում ձեզ, բայց դուք մի հիասթափվեք, քանզի նա ամեն օր սրտիկում է ձեզ, մի նայեք գործին, այլ նայեք ձեռքին, կարևորը սերն է, ոչ թե թոշակը, հո դուք շահամոլ չեք, իսկ հիշում եք առաջին անգամ այս միտքնով արտահայտեց, այն ակնոցով դաշտամուկը, ասաց, որ եթե թոշակները բարձրանան, ձեր կենսամակարդակը կիջնի։ Այ թե ինչ է լինում, երբ ախոռից եկած խոզերին իշխանություն ես տալիս։ Կտաք կրկին երրորդ անգամ, թե չեք տա, սա է խնդիրը։ Բարին ընդ ձեզ, իսկ չարն ընդ գիտեկում։